Ողջույն սիրելի հայրենակիցներ, Արցախում, Հայաստանում եւ Սփյուռքում մենք շարունակում ենք մտահոգված մնալ այն ամենով, ինչ կատարվեց եւ շարունակում է տեղի ունենալ Հայաստանում։ Երեկ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանը արեց մի շարք հայտարարություններ, որոնք մեղմ ասած մտահոգիչ են եւ այնտեղ կան դրույթներ, որոնք կարծում եմ կարող են շատ լույս սփռել այն հարցերի վրա, որոնք մինչ այժմ մնացել են անպատասխան, եւ այսօր իմ զրուցակցին քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանին պիտի խնդրեմ, որպեսզի մեկնաբանի որոշ դրույթներ։ Ողջույն, պարոն Մարտիրոսյան, եւ շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Եվ այսպես գեներալը, ով երկար տարիներ, այսպես ասենք, ղեկավար պաշտոններ է զբաղեցրել Հայաստանի զինված ուժերում, երեկ արեց մի շարք սենսացիոն հայտարարություններ, պարոն Մարտիրոսյան, դրանք նախ կուզեի կարճ պատասխանեիք, ձեզ համար անակնկալ էին, թե ոչ։ Ոչ, եւ հենց այդ առումով ուզում եի ասել, որ սենսացիոն չգիտեմ ում համար, բայց ինձ համար եւ նրանց համար, ովքեր հետևել են պատերազմի ընթացքին, ունեցել են տեղեկություններ այդ ընթացքից եւ դրանից հետո կարողացել են վերլուծություններ անել եւ նոր տեղեկություններ ստանալ։ Ամենևին այստեղ սենսացիա եւ շոկ չկա, սենսացիան աստիճանն է եւ շոկը աստիճանն է, որով հաստատվում է այն, ինչ մենք արդեն գիտեինք, այն, ինչ մենք կասկածում էինք եւ զգում էինք եւ վերլուծում էինք, որովհետեւ այդ աստիճանը, այդ մասշտաբայնությունը կատարված հանցագործության եւ այդ ամպլիտուդան բավական դժվար է բանական ուղեղին մարսել, ինչպես նաեւ բանական ուղեղին շատ դժվար է ըմբռնել եւ հասկանալ պետական այն դավաճանի գործողությունները, որոնք հանգեցրեցին այս ազգային պետական աղետին։ Այնպես որ խնդիրը մասշտաբները ընկալելու մեջ է, ոչ թե անակնկալի գալու։ Ես հասկանում եմ, որ կան մարդիկ, որոնք անակնկալի են եկել եւ շոկ են ապրում, բայց դա այն մարդիկ են, ովքեր չեն եղել process-ներից իրազեկված, չեն հետևել, չեն վերլուծել եւ չեն քննել իրավիճակը։ Շատ լավ, փորձենք մի քանի կարևոր հայտարարություններ բաժանենք մի քանի մասերի եւ փորձենք հասկանալ, թե դա ինչ է նշանակում։ Նախ սկսենք նրանից, որ գեներալն ասաց, որ ուրեմն իր ժամանակ 16 թվականին դեռևս պլանավորված է եղել գնել ռուսական զենք, սակայն 18 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո այդ զենքը փոխվել է, այսինքն գնել են այլ տեսակի զենք, որոնք հետագայում պարզվում է, որ պատերազմի ժամանակ անպիտան են եղել, այսինքն չեն օգտագործվել, չի գործել։ Եվ դրա վրա կարծում եմ միլիոնավոր դոլարներ է ծախսվել, եւ մենք այսպես ասենք, այս ընթացքում հաճախ տեսել ենք բարձրաստիճան պաշտոնյաների եւ պաշտպանության նախարարին եւ վարչապետին սելֆիներ անելուց այդ զենքերի, այսինքն Su-30-ներ օրինակ։ Սա ինչ է նշանակում, կարող եք բացել, արդյոք սա արվել է միտումնավոր, թե պարզապես իրենք չեն պատկերացրել, որ կարող է հետագայում խնդիրներ ունենան այն գործարկելու ուղղությամբ։ Տեսեք, չպատկերացնելով կարող են անել սովորական մարդիկ, միգուցե միջին եւ ստորին օղակի որոշ պաշտոնյաներ, որոնք պրոֆեսիոնալներ չեն եւ իրենց տեղում չեն։ Երբ խնդիրները գալիս են պետական լրջագույն որոշումներին, ընդ որում ամենակարևոր համար մեկ խնդրին պետության համար ազգային, պետական եւ ազգի անվտանգությանը, ոչ միայն պետության, այլև ազգի անվտանգությանը, այդտեղ պատահական ոչինչ չի կարող լինել եւ եթե պատահական է արվել, նախ առաջին հերթին անչափ անդրամաբանական է, որ այսպիսի բանը կարող է պատահական կամ անփորձության արդյունքում լինել եւ այնպես չի, որ անփորձ մարդիկ էին նստած պաշտպանության նախարարությունում եւ երկրորդ հերթին պիտի հասկանանք, որ այստեղ կա բոլորովին այլ շերտ։ Այլ շերտը այն է, որ ես որևէ վարքյան չեմ կասկածում, որ սա շատ հստակ պլանավորված գործելակերպ է եղել, ծրագրավորված կերպով թույլաtsնել բանակը, ծրագրավորված կերպով ցույց տալ։ Հիշում եք Արծուն Հովհաննիսյանը հայտարարեց, որ այնքան զենք, որքան գնվել է վերջին 2-3 տարիներին, երբևէ չի գնվել։ Դա զուտ փաստական առումով ճշմարտություն է, բայց նաև հենց այդ փաստը այդպես հնչեցնելու համար է ռեժիմը գնել այդ զենքերը։ Ուղղակի խնդիրը նրանում է, որ գնված զենքերը փաստորեն պարզվում է այս ամենից, որ ընդհանրապես աշխատող չեն եղել են խոտան, եղել են վաճառող երկրների համար լիովին անպիտան, գնվել են, բերվել են Հայաստան, դրվել են պահեստներում, ընդ որում ընթացքում մենք ականատես եղանք կոռուպցիոն լրջագույն գործարքների բացահայտման եւ այն միֆը, որ այս իշխանությունը կոռումպացված չէ, չի կարող լինել եւ մարդիկ սրբազանորեն հավատում էին այդ միֆին,
այստեղ նույնպես փլվում է, խնդիրը նրանում է տեսնում ենք դա թե չէ, անգամ դա շատերը չեն տեսնում։ Եվ այդ նույն պատրոն Դավիթի այսպես կոչված այդ անձի հետ կապված ողջ պատմությունը դա ակնհայտ, որը ամենայն դետալներով որևէ մեկը նույնիսկ ՊՆ չկարողացավ հերքեցին ինչ որ մասնակի, ինչ որ կիսատ բռատ, այդ ամեն ինչը ցույց է տալիս, որ տեղի է ունեցել ամենայն հավանականությամբ, եթե այսպես ձևակերպենք, խոշորամասշտաբ կոռուպցիա եւ միաժամանակ քաղաքականություն ոչ թե նպատակը եղել է կոռուպցիան, այլ դա արվել է որպես այսպես բոնուսային տարբերակ, բայց հիմնական նպատակը եղել է բանակը կազմաքանդելը եւ թուլացնելը եւ զրկելը պաշտպանվելու հնարավորությունից։ Այս իշխանությունը արդեն բռնազավթած վարչապետի խոսքերից մենք տեսնում ենք վերջին օրերի, որ փորձ է արվում ամեն ինչ նետել նախկինների վրա, բանակի թուլության վրա եւ այլն եւ այլն։ Եվ սա ցույց է տալիս եւ նաեւ զինվորների, քաղաքացիների վրա իբրև թե չեն կռվել եւ այլն դասալքվել են, այս ամենը ցույց է տալիս, որ հստակ ամեն ինչ արվել է, որպեսզի այսօր պարտությունից հետո բերվեն այսպիսի բացատրություններ։ Ես ինքս կոնսպիրացիաների տեսությունների, դավադրությունների տեսությունների շատ խիստ հակառակորդ եմ, երբևէ չեմ ընդունել դավադրությունների տեսությունը, բայց սա դավադրությունների տեսություն չէ, սա պարզագույն եւ շատ հստակ տրամաբանություն է, որը չգիտեմ ովքեր կարող են հերքել սա ուղղակի անհնար է։ Եվ այստեղ այո կա դավադրություն, եւ այդ դավադրությունը ակնհայտ երևում է, միայն պետք է աչքեր ունենալ, բացել աչքերը եւ տեսնել։ Այո, եւ դրա մասին է խոսում մեկ այլ ուրեմն հայտարարություն, որը արեց Մովսես Հակոբյանը, դա այն էր, որ ուրեմն կասեցվել է համալրումը, հա, դադարեցվել է համալրումը, նախ 5 գունդ կրճատվել է, այո, նախ 5 գունդ կրճատվել է, հետո երրորդ օրվանից սկսած ըստ Հակոբյանի, որը պիտի ասենք, տեսեք, ես ուզում եմ շատ հստակ մենք ի սկզբանե արձանագրենք սա։ Մովսես Հակոբյանի անձը հակասական է, խոսքը անձի մասին է։ Մենք գիտենք, լսել ենք, շատ-շատերն են լսել, որ կան լուրջ կասկածներ, որ Հակոբյանը կոռումպացված զինվորական եւ պաշտոնյա է եղել իր պաշտոնավարման ժամանակ, այդ ում գլխաշտաբի պետ աշխատել է Սերժ Սարգսյանի օրոք։ Բայց դրանից հետո այս ղեկավարի օրոք, Փաշինյանի օրոք նա չի ձերբակալվել, նա ստացել է այլ պաշտոն, բարձր պաշտոն եւ շարունակել է պաշտոնավարել բանակում։ Հիմա եթե մարդը եղել է կամ է կոռուպցիոներ, եթե դա իրականությանը համապատասխանում է, եթե մարդը տարբեր այսպես կենցաղային կամ առավել մեծ խոշոր ֆորմատների պետությանը վնաս է տվել ֆինանսապես, չգիտակցելով դրա ռազմավարական հետևանքները կամ անտեսելով կամ հավատալով, որ պատերազմ չի լինի, դա մի հանգամանք է, բայց դա չի նշանակում, որ մարդը պատերազմի պահին պատրաստ է հայրենիք հանձնել, պատրաստ է մասնակից լինել դավաճանությանը կամ լռել դավաճանության առջև, որովհետև գիտեք մի բան է գողություն անել, այսպես կոպիտ օրինակ բերեմ համեմատական, եւ մի բան է գողացածդ տանը քնած մարդկանց բռնաբարել, սպանել եւ հետո տունը գողությունից հետո այրել։ Այսինքն շատ տարբեր բաներ են, թեև կարող են եւ փոխկապակցված լինել։ Այն ինչ արել է այս վարչապետը, դա եւ գողություն է, եւ բռնաբարություն է, եւ սպանություն է։ Այնինչ անում է Մովսես Հակոբյանը, ամենևին սպանություն չէ, այնինչ արել է պատերազմի ժամանակ, եւ բռնաբարություն չէ։ Ինքը իրականում հայրենանվեր կերպով, հայրենասեր կերպով մասնակցել է այս պատերազմին եւ փորձել է ամեն ինչ փրկել։ Եթե մեկը նախկինների մաս է եղել եւ նրանից չի ազատվել Փաշինյանը, այլ բարձր պաշտոնի է նշանակել, բայց եղել է նախկինների մաս, դա դեռ չի նշանակում, որ այդ մարդը պատրաստ էր հայրենիք տալ։ Հայրենիք հանձնելը դա պահանջում է շատ սպეციფիկ բնավորություն կամ հոգեկերտվածք, շատ առանձին եզակի հոգեկերտվածք։ Եվ հանուն արդարության պիտի ասեմ, որ ոչ բոլորն են օժտված այդ պիղծ հոգեկերտվածքով։ Ակնհայտ է եւ փաստ է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ այսօրվա ռազմական ղեկավարության մի մասը, հայկական բանակի եւ պաշտպանության նախարարություն ունեն այդ հոգեկերտվածքը։ Մովսես Հակոբյանը ակնհայտորեն այս հարցազրույցից երևում է, որ չունի, իր վիճակն է դա ցույց տալիս, իր խոսքերի ազնվությունն է դա ցույց տալիս եւ ակնհայտ է, որ ինքը հիմար մարդ չէ, ինքը հասկանում է հետևանքները այս կատարվող ամեն ինչի, իր հայտարարությունների, իր ասուլիսի եւ դրա էֆեկտի, եւ ակնհայտ է, որ ինքը ունի դրա ապացույցներ, ինքը չի կարող չունենալ ապացույցներ եւ ապացույցները անպայման չի, որ թուղթ ու գրիչով լինեն։
Եվ ինքը անլուրջ թեթևսոլիկ մեկը չի, որ վեր կենա այդպիսի բան անի, վերջապես ինքը գլխավորել է Հայաստանի Հանրապետության գլխաշտաբը։ Ուզում եմ արձանագրել, որ նախկինները լինելով հանցագործներ, երկիրը ոչնչացրած լինելով ներսից, թալանած լինելով, իրենց այն գեներալները, որոնք մերժվել էին այս նոր ռեժիմի Փաշինյանի կողմից, որոնց հետ կոնֆլիկտ կար բացահայտ, որովհետև մեծ մասին նախկին ռեժիմի զինվորականների Փաշինյանը ընդհակառակ առաջ տվեց, ընդ որում ամենաավտոտված անուններով մարդկանց։ Բայց այն մասը, որը մերժված էր, ռազմի դաշտում, որքան ինձ է հայտնի, այս պատերազմում առավելագույնս իրեն դրական է դրսևորել։ Եվ սա պիտի հանուն արդարության ասենք։ Կրկին նույն սկզբունքով, եթե մեկը կոռումպացված է կամ եթե մեկը նախկին ռեժիմի մաս է եղել, դա դեռ չի նշանակում, որ այդ բոլոր հանցավորություններով հանդերձ նախկին ռեժիմի, որ պատերազմի ժամանակ մարդիկ ուզեցել են իրենց երկիրը հանձնեն թշնամուն։ Դա բոլորովին արդեն այլ հարթություն է։ Այո, հասկանալի է, ես ուզում եմ մի քիչ երկրորդենք այս հարցը։ Հիշում ենք պատերազմի օրերին, երբ որ վարչապետը մի քանի անգամ կոչով հանդես եկավ, ուրեմն նույնիսկ տարածեցին այն, որ մարդուժ չկա, այնտեղ այսպես ասենք զինվորի կարիք կա, չեն կարողանում զինվորին փոխարինել եւ այլն, 3 անգամ, եթե չեմ սխալվում, կոչ արեց, որպեսզի հարգելի հայրենակիցներ եկեք կռվելու, մոտարապես այսպես նույնը արեց նաև Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, բայց փաստորեն այսօր պարզվում է, որ այսինքն բանակը չի օգտագործվել, փոխարենը այդպես կարող ենք, չէ՞ հասկանալ, փոխարենը առաջ են մղել կամավորներին, որոնք անկազմակերպ խմբեր են, այսինքն նրանց չի կարելի պատերազմ վստահել հենց միանգամից։ Սա ձեր կարծիքով ինչ նպատակ էր հետապնդում, ինչու են փորձել բանակին ետ պահել եւ փոխարենը անփորձ մարդկանց առաջ մղել։ Ձեր հարցում պատասխանը շատ հստակ կա եւ ես միանշանակ համաձայն եմ այդ պատասխանի հետ։ Դա նույն տրամաբանության Մինչև օրս էլ ասում են, բա գնայիք կռվեիք, այդպես խոսում են։ Այո, դա իրենց մեղադրանքները եւ արդարացումները ուղղված են միայն բացառիկ անուղեղներին։ Եվ այդպիսիք քչանում են մեր հասարակության մեջ այսօր։ Միակ ուրախալի բան է այս հետպատերազմական շրջանում, միակը դա այն է, որ այդպիսի մարդկանց քանակը եւ սթափվողների քանակը շատանում է։ Ակնհայտորեն պատերազմը վարվել է ֆիդայական սկզբունքով, այսինքն կազմակերպված բանակից անմիջապես վերածվել է ֆիդայական բանակի։ Իսկ ֆիդայական բանակով դու չես կարող պատերազմել անչափ լավ կազմակերպված 5-րդ սերնդի պատերազմի տեխնոլոգիաներ կիրառող եւ օգտագործող եւ տակտիկա կիրառող շատ լավ կազմակերպված ադրբեջանական եւ թուրքական բանակների դեմ դա անհնար է եւ ի սկզբանե այդ ամբողջը արվել է հենց դրա համար կոչեր արվեցին կամավորներին, հենց դրա համար Մովսես Հակոբյանի ասածով այդ մարդիկ փախան դիրքերից, որովհետեւ դասալքությունը եւ վախը բարակի չէ, իսկ կանոնավոր բանակը հատկապես հայկական շատ հազվադեպ է սովորաբար փախչում, որովհետև դա ուրիշ հոգեկերտվածք է, դա նաև ուրիշ հոգեվիճակ է եւ ամենակարևորը ուրիշ տարիք է, որքան երիտասարդ են պատահական չի, որ չեն գնում զինվոր 25 տարեկանում, որը նույնպես ուժերի ծաղկման շրջան է, գնում են 18-ից 20 տարեկաններում, հիմնականում, գնում են, որովհետև անվախ են ավելի, որովհետև հրամաններին ենթարկվում են հստակ, որովհետև դեռևս կյանքի կողմից ծեծված չեն եւ չունեն հիասթափություններ եւ շատ չեն մտածում ազգանվեր հրամաններ կատարելու համար եւ դրա համար 18-ից 20 տարեկանները մշտապես համարվում են բոլոր երկրներում ամենամարտունակ, թեևս տեյության երեխաներ են իրենց տարիքով, բայց համարվում են ամենամարտունակ տարիքային խումբը եւ միտումնավոր Հայաստանի բանակային կորպուսները հեռու են պահվել այս պատերազմից, ընդհանուր մոբիլիզացիա չհայտարարվեց, տոտալ մոբիլիզացիա չհայտարարվեց, հայտարարվեց մոբիլիզացիա, ընդ որում հայտարարված մոբիլիզացիայի արդյունքում շատերը ծանոթագրեր ստացան, շատերը գնացին իրեն գրանցվեցին, բայց գերակշիռ մեծամասնությունը այդպես էլ չզորակոչվեց ռազմաճակատ։ Փոխարենը տեսակ ինչպիսի պատկեր է տիրել, ասուլիսում ասվեց, երբ շատ անկազմակերպ, առանց զենքի, զրահի, առանց պաշտպանական միջոցների, առանց ով տնից ինչ ունեցել տարել է իր հետ, կամավորների սկզբունքով եւ դա ժողովրդի էնտուզիազմի շնորհիվ, լավատեսության եւ այսպես ոգու շնորհիվ, որտեղ ոգին բոլորի մեջ եղել է զինվորների։
Եվ հենց նաև այդ նպատակով, որ գնան եւ լինեն բնական հասկանալի պատճառներով անկազմակերպ եւ նաև ներսից կազմակերպեն բանակային կորպուսները չեն մտցվել պատերազմի մեջ։ Հստակ ասեմ մի բան, որին ես արդեն անդրադարձել եմ իմ Facebook-յան էջում, այսպես կոչված Արցախի հանրապետության, որտեղ հանրապետություն երբևէ չի եղել, այսպես կոչված պաշտպանության բանակը, դա ոչ այլ ինչ էր, քան Հայաստանի հանրապետության բանակի բանակային մեկ կորպուս։ Բանակային մեկ կորպուսը բավական քիչ հարց կարող է լուծել։ Եվ այդ բանակային կորպուսը իր տեխնիկայի գերակշիռ, ուղղակի գրեթե ողջ ծավալը կորցրել է պատերազմի առաջին մեկ շաբաթվա ընթացքում։ Գերակշիռ մասը ամեն դեպքում այդպիսի տվյալներ կան։ Հիմա Հայաստանից տարվել է Գորիսում տեղակայված միայն մեկ բանակային կորպուս։ Միայն մեկ բանակային կորպուս։ Մնացած 4 բանակային կորպուսները մնացել են Հայաստանի Հանրապետության տարածքում, ընդ որում այն հատվածներում, որտեղից ակնհայտորեն սպառնալիք չէր սպառնում Հայաստանի անվտանգությանը։ Եվ ամեն կերպ կոչ է արվել անգամ տներից զրահ եւ սաղավարտներ տանելով, որ վարչապետը արեց իր բունկերից, գնալ կամավորներին կամ այն մարդկանց, ովքեր նոր են վերադարձել ծառայությունից, երբ կոնկրետ ծառայողները չէին տարվում պատերազմի թատերաբեմ։ Ամեն ինչ արվում էր, որպեսզի անօթաչուները, որոնք եղան այս պատերազմի ելքը վճռող ռազմական ամենակարևորագույն գործիքը, գործեն հանգիստ։ Ըստ էության մենք տեսնում ենք գրեթե բոլոր ադրբեջանական տեսանյութերում իրենց պաշտպանության նախարարության, որ մեր զինվորները անգամ տեղեկացված չեն եղել, որ չի կարելի ունենալ կուտակումներ, որ չի կարելի անօթաչուի առաջին հարվածից հետո վազել օգնության եւ տեսնել վիրավորներ կան, թե բոլորը մահացել են, որովհետեւ գալու է երկրորդ հարվածը եւ բոլոր տեսանյութերում այդպես է։ Քողարկող ցանցեր չեն կիրառվել գրեթե մենք տեսնում ենք տեսանյութերում Սմերջ կայան, որը շատ լուրջ եւ շատ թանկարժեք զենք է, որը բաց կանգնած է բաց տարածքում եւ անօթաչուի զոհ է դառնում։ Մենք տեսնում ենք հատուկ նշանակության ջոկատ Հայաստանի, որը ամենայն հավանականությամբ ազգային անվտանգության ծառայության այսպես կոչված ալֆա ստորաբաժանումն է, որը դուրս է գալիս ավտոմեքենաներից եւ հանգիստ այսպես խճողված կանգնում է բաց տեղանքում եւ խմբված եւ մեկ հարվածով ոչնչացվում է։ Մենք տեսնում ենք խայտառակ սաբոտաժ ներսից, որովհետև սրանք բաներ են, որոնք եթե ես եւ դուք հասկանում ենք, ռազմական ղեկավարությունը ուղղակի չէր կարող չհասկանալ։ Մենք ռազմագետներ չենք եւ դրա համար ռազմագետ լինել պետք չի։ Եվ պատերազմի արվեստը շատ բարդ արվեստ է, բայց դրա հիմնական սկզբունքներին կարելի է շատ հեշտորեն ծանոթանալ, եթե մարդիկ զբաղվեն դրանով։ Ուրեմն այստեղ տեղի է ունեցել կանխամտածված, ի սկզբանե պայմանավորված պատերազմ։ Ես ուզում եմ սրա քաղաքական կոմպոնենտին նույնպես անդրադառնալ եւ ինչու եմ ասում պայմանավորված պատերազմ։ Մենք բոլորս գիտենք, որ սպորտում կա այդ արատավոր կեղտոտ երևույթը, երբ օրինակ երկու ֆուտբոլային թիմերի ակումբները պայմանավորվում են միմյանց հետ, որ մի կողմը հաղթի, մյուսը պարտվի եւ գումար է փոխանցվում։ Դա էլ պատերազմ է, չէ՞, սպորտային պատերազմ է ճակերտների մեջ։ Առաջին օրը Սեպտեմբերի 27-ին ազգային ժողովում իր հիստերիկ ելույթի ժամանակ երկրի ղեկավարը արեց մի արտահայտություն, ասաց եկեք պայմանավորվենք, որ ինչպես էլ որ ավարտվի այս պատերազմը, մենք մեզ պարտված չենք ճանաչելու։ Նույն արտահայտությունը նա արեց նոյեմբերի 9-ին։ Նույն արտահայտությունը արեց նոյեմբերի 9-ին։ Ամբողջ նախապատերազմական շրջանում ստեղծվել է տպավորություն, որ գնվում է զենք, նույն Su-30-ները, որոնք գնվեցին $200 միլիոն, եւ ուղակի տոնածառի պես կանգնած են անգարներում, որովհետեւ ուղակի դրանք չեն կարող կիրառվել։ Դա ոչ միայն վատնում էր գումարների, որովհետեւ եթե դու գնում ես Հնդկաստանից, որին պետք չի եղել, որը հրաժարվել է դրանցից, որովհետեւ դրանք անպիտան են, ուրեմն դու գիտակցաբար ես դա անում եւ դու գիտես, որ դու եթե մի բան գնում ես, մարդիկ մեքենան չեն գնում, չէ, այնպիսի մեքենա, որի վրա անիվ դնել հնարավոր չէ, որը անիվ չի կարող ընդունել իր վրա։ Եվ եթե դու գնում ես մեքենան եւ տեսնում ես, որ իր վրա անիվ չկա, դու մտածում ես անիվ գնելու մասի, եւ եթե քեզ ասում են, որ որևէ անիվ հարմար չէ եւ չես կարող ձեռք բերել, չկա վաճառքում, դու այդ մեքենան չես գնում։ Շատ պարզ բան է, եթե մենք մեքենա այդպես չենք գնի, ապա բանակը, պետության ղեկավարը, գլխավոր շտաբը, նույն Օնիկ Գասպարյանը, նույն չգիտեմ, այն ժամանակով էր Արտակ Դավթյանը միգուցե, նույն Նիկոլ Փաշինյանը, նույն Դավիթ Տոնոյանը, իրենք չգիտեին, որ գնում են օդանավներ, որոնք չեն թռչելու, ֆունկցիա չեն կատարելու, իրենց ֆունկցիան չեն կատարելու, որտեղ հրթիռներ չկան։
որովհետև Ռուսաստանի Դաշնությունը օրենքով արգելել է այդ օդանավերի հրթիռների վաճառքը։ Ինչով եք դուք սա բացատրում։ Ինչով է սա բացատրվում։ Երբ հստակորեն մերժվում է անօթաչուների գնումը։ Ես ձեզ ասեմ, պատերազմի ժամանակ իշխանությանը արվել են բազմաթիվ առաջարկություններ, իշխանության շատ մոտ կանգնած մարդկանց միջոցով, որպեսզի բերվեն անօթաչուներ, բավական էժան հարվածային տակտիկական անօթաչուներ։ Բոլոր առաջարկները մերժվել են։ Բոլոր այն ինքնագործ խմբակները, որոնք զբաղված էին անօթաչու փոքրիկ սարքերի պատրաստման, բացի մեկ նախագծից, եղել են սիրողական ավիամոդելային խմբակի մակարդակի խմբակներ։ Եվ ես դա գիտեմ։ Ամեն ինչ նույն Էրատոյի գլխավոր գերագույն հրամանատարի ներկայությունը ռազմական օպերատիվ շտաբում, Մասին կհարցնեմ, բայց ուզում եմ այս թեման վերջացնենք։ Փաստորեն այն, որ Հայաստանը չէր օգնում Արցախին, Հայաստանից օգնություն չէր գալիս, դեռևս պատերազմի Հայաստանը Արցախին օգնելու խնդիր չուներ, որովհետև Արցախը առանձին միավոր չէր, Արցախը Հայաստան էր։ Հայաստանը պետք է ինքը իրեն օգներ, եւ պետական բանակը դրվել է անգործության մեջ։ Այո, հիշում եք Արկադի Կարապետյանի հայտնի տեսանյութը, որը կարծես թե շատ արագ դուրս եկավ, որ դեռևս պատերազմի օրերին էր, եթե չեմ սխալվում, նոյեմբերի սկզբներին, երբ որ նա ասում էր, որ չգիտեմ ձեզ ինչ են ասում Երևանում, բայց պետքա հստակեցնել, հիմա դուք մեզ օգնում եք, թե չեք օգնում, որտեղ որ զորք էր գալիս, նաև զենքի մասին երեք ակնարկեց, որ զենք էլ չի տրամադրվել։ Լեռնային Ղարաբաղի զինված ուժերի լեգենդար Ագոն ղեկավարն է եղել, հիմնադիրն է ըստ էության կամ համահիմնադիրն է։ Այո, որովհետև Հայաստանից որևէ հստակ ծրագրավորված օգնություն չի գնացել եւ ընդհանրապես բոլոր նահանջի հրամանները եղել են շատ կասկածելի։ Շուշիի անկում ուղղակի անքննելի է, որ տեղի ունեցել բացահայտ դավաճանական հրամանների արդյունքում։ Այո, Շուշիի մասին էլ եմ ուզում առանձին խոսենք։ Պարոն Մարտիրոսյան, տեսեք, Շուշիի մասին խնդրեմ։ Որևէ կերպ այդ Շուշիում դավաճանությունը տեղի չի ունեցել նախկին ռեժիմի ղեկավարների կողմից, որովհետև նրանք ընդհանուր հրամանատարություն չեն ունեցել։ Եվ Գագիկ Ծառուկյանը իր մի քանի նուտվաներով եւ ջոկատով, այսպես սիրողական հաստատ դրանում դեր չի խաղացել Շուշիի անկման մեջ։ Շուշիում տեղի է ունեցել պետական դավաճանություն, որն ուղղակի անհերքելի է, անքննելի է, այնքան շատ են փաստերը հենց հրապարակային հարթակներում։ Թե ինչպես հասան Շուշի, դա նույնպես շատ մեծ հարց է, որովհետև այդտեղ նույնպես կա դավաճանության տար, որովհետև որևէ փորձ չի արվել նրանց փակելու 50, 60, 70 կիլոմետր իրենց թիկունքից կտրված լինելով ադրբեջանական զինուժին փակելու եւ ոչնչացնելու Շուշիի մատույցներում կամ նույն այդ դժոխքի ձորում։ Այո։ Շուշիի մասին, քանի որ խոսեցինք, հիմա դուք բազմիցս ասել եք, որ Շուշին կոնկրետ հանձնվել է։ Ըստ ձեզ ինչու է Շուշին հանձնվել, որովհետև տեսեք, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ երբ էլ հանձնեին քողերը Շուշին մեջներ, անմիջապես իր իսկ արտգործնախարարությունը հերքեց իր ասածը, այնուհետև Պուտինը հերքեց եւ այսօր պարզվում է մի շատ հետաքրքիր ուրեմն լուր էր պտտվում սոցիալական ցանցերում, 3 ակնարկ եղավ Մովսես Հակոբյանի կողմից, բայց որոշ գործիչներ նաև տարածեցին այն մասին, որ այն Իսկանդերները, որոնք այդպես էլ չկրակեցին, կրակել են Շուշիի ուղղությամբ։ Սա ինչպես հասկանալ սա։ Այսինքն Շուշիի վրա են կրակել ում դեմ, հայերի դեմ։ Ես չունեմ կոնկրետ տեղեկատվություն, բայց կարելի է կռահել, որ այդ միակ կրակոցը Իսկանդերներից արվել է նրա համար, որպեսզի Շուշիի երկնքում եւ այդ տեսությունը ես հավատում եմ, որ դա կարող է արված լինել նրա համար, Իսկանդերը կրակվել է հենց Շուշիի վրա, որպեսզի գուցե խուճապ առաջացնի տեղի հայ պաշտպանական ուժերի շրջանում, մեկ եւ գնան արդեն հանձնման, եւ երկրորդ, որպեսզի օդային պաշտպանությունը բացվի, որովհետեւ այդպիսի զենք կիրառելու համար պետք է օդը բաց լինի, որովհետեւ չի կխփվի հակառակ դեպքում օդային պաշտպանության կողմից եւ անօթաչուն ըստ հայտնվող տվյալների ադրբեջանական հենց այդ պահին հայտնվել է երկնքում եւ անարգել բացահայտելով հակաօդային պաշտպանության կետը, բացահայտած լինելով ոչնչացրել է շատ կարեւոր հակաօդային պաշտպանության կետ։ Ընդ որում Շուշիից տրվել են հրամաններ նահանջելու շատ տարօրինակ կերպով, երբ Շուշին մաքրված է եղել թշնամուց,
Իսկ ինչու Շուշին հանձնվեց, առաջին հերթին, որովհետև այստեղ կար սիմվոլիկա Ադրբեջանի համար եւ ակնհայտորեն ես ինչու եմ խորապես համոզված, որ ուղղակի գումարով է վաճառել Նիկոլ Փաշինյանը Հայաստանն ու Արցախը թշնամուն, որովհետև հատկապես երբ դու հարմարեցնում ես քաղաքիդ հանձնումը, որը անհանձնելի է, որտեղ դու հաղթանակ ես արձանագրել իրականում պաշտպանական առումով, մաքրել ես թշնամուն, հանձնվում է իրենց դրոշի օրը, նոյեմբերի 9-ին, որը շատ մեծ սիմվոլիկա ունի իրենց մոտ, եւ ըստ օդում կախված լուրերի Ալիևի պահանջը եղել է անպայմանորեն հանձնել Շուշին։ Նաեւ չմոռանանք, որ Շուշին բացի սիմվոլիկ նշանակություն ունենալուց, իշխում եւ տիրում է ողջ Արցախին։ Ով տիրում է Շուշիին, տիրում է ոչ միայն Արցախին, այլև կարելի ասել պատկերավոր առումով ողջ տարածաշրջանին։ Եվ Շուշիի անկումը շատ կարևոր է նաեւ հայկական մեջքը կոտրելու համար եւ այդ կապիտուլյացիային գնալու արդարացում ունենալու համար։ Եվ հենց այդ պատճառով տեղի ունեցել Շուշիի դավաճանությունը, սա իմ խորին համոզմունքն է, որի արդյունքում թշնամին ձեռք է բերել թե բարոյական, թե ֆիզիկական, թե ռազմական, թե քաղաքական, անասելի ահռելի առավելություն, որից հետո հայկական կողմը կրել է անասելի բարոյական վնաս, սկսել է կազմալուծվել բանակը, տեղի ունեցել սարսափելի բարոյալքում եւ դրանից հետո արդեն բացատրություններ են հայտնվել Հայաստանի իշխանության ձեռքում այն կապիտուլյացիայի համար, որը իրենք արձվում է ամենայն հավանականությամբ ամենասկզբից ծրագրել էին ստորագրել։ Ընդ որում նշեմ, որ վարչապետի պաշտոնը զավթած անձը, պետական դավաճանը, անընդհատ շեշտում է, որ այդ կապիտուլյացիայի փաստաթուղթը, որը ոչ այլ ինչ է, քան հայտարարություն եւ հայտարարության լեգալություն չի կարող ունենալ, ինքը ստորագրել է պահի ճնշման տակ, շատ սեղմ ժամկետներում եւ չի կարողացել ժողովրդին հետո տեղակայել։ Հետո ինքը իրեն հակասում է, ասելով, որ ինքը իմացել է այդ մասին մի քանի օրվա ընթացքում, իսկ մենք ունենք Դմիտրի Պեսկովի Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակի պաշտոնական հայտարարությունը, որով նա հայտնում է, որ ըստ էության փաստաթուղթը սկսել է բանակցվել դեռևս շատ առաջ դրանից։ Իրենց ուղղաթիռը երասխի հատվածում խփվելուց առաջ, որը տեղի ունեցել նոյեմբերի 8-ին ըստ էության։ Եվ անգամ այն, որ սիմվոլիկան պահպանվեց Ադրբեջանի համար եւ կապիտուլյացիան ստորագրվեց, դա նշանակում է, որ բավարարվել են Ալիևի բոլոր պահանջները, ներառյալ խորհրդանշական պահանջները, իսկ դա տեղի ունենում միայն եթե դու գումարով ես վաճառում հայրենիքդ, ոչ թե վաճառում ես գաղափարական դավաճան լինելու արդյունքում, այլ վաճառում ես ուղղակի գումարի արդյունքում։ Իմիջիայլս գումարի մասին ես շատ եմ խոսում եւ ինձ հարցնում են, իսկ ունես փաստեր եւ այլն։ Իհարկե չունեմ փաստեր եւ իհարկե չեմ կարող ունենալ փաստեր։ Եվ իհարկե աշխարհում այդպիսի փաստեր կարող է եւ ոչ ոք չունենալ, բացի Ալիևից եւ Փաշինյանից, բայց ինչու եմ ասում, որովհետեւ ամեն ինչ տրամաբանության բոլոր կատանները, մայրուղիները եւ պողոտաները տանում են դեպի այդ եզրակացություն։ Եվ ասեմ, թե ինչու չունեմ փաստեր, որովհետեւ փաստեր որևէ մեկը չի կարող ունենալ, որևէ մեկը տեսախցիկով փոխանցման պահը չի նկարել, որևէ մեկը բացի Ալիևից եւ Փաշինյանից իրենց չեն ձայնագրել, ես վստահ եմ, որ Ալիևը ունի ձայնագրություն, բայց վստահ եմ նաեւ, որ դա դեռևս երբեք չի հրապարակի, եւ բանկային փոխանցման դժվար թե դա կատարված լինի։ Սա շատ լուրջ մեծ ծրագրի մաս է։ Ես լինելով կրկին ընդգծեմ դավադրության տեսությունների շատ խիստ հակառակորդ եւ մերժող, այս երկու օրերին սկսել եմ անգամ տեսնելով թե ովքեր եւ ինչպես են պաշտպանում Փաշինյանին, ես եկել եմ գալիս եմ այն համոզմունքի եւ եզրակացության, որ բացառված չէ, որ ընդհանրապես Փաշինյանի գալուստը իշխանության եւ ողջ կառավարման ընթացքը եղել է թուրքական հատուկ ծառայությունների պլանավորման եւ հատուկ գործողության արդյունք։ Եվ այսպես շղթայով կարելի է գնալ մինչև 99 թվական, երբ վերացվեցին Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը, երկու անկյունակարային անձինք, որոնք այդ շրջանում արդեն իրենց նախկին շրջանների մասին չեն խոսում, սկսած իրենց իշխանության, այսպես լիակատար իշխանության գալու պահից արդեն հաստատ չէին գնալու դավաճանական ուղով։ Մինչև այդ էլ չէին եղել դավաճաններ, բայց իրենք այն մարդիկ չէին, որոնք գնային դավաճանական ուղով։ Եվ ես սա արդեն կապում եմ նաև թուրքական հատուկ ծառայությունների եւ թուրքական պետության շատ լուրջ երկարաժամկետ շուրջ 2 տասնամյակ ձգված օպերացիայի հետ, որի ավարտին մենք ականատես եղանք նոյեմբերի 9-ին։ Եվ այդ օպերացիայի իմ կարծիքով այդ դավադրության, որը կրկնեմ դավադրության տեսություն ես չեմ ուզում համարել եւ չեմ համարում։ Եզակի դեպքերից է, որ ես
ինքս դավադրության եմ հավատում։ Փաշինյանը այդ պլանների շատ կարևոր մաս է եղել իմ այսպես բավական ամրապնդվող համոզմունքով, որովհետև բոլոր քայլերը արվել են հասարակություն ներսից պառակտելու համար, բոլոր քայլերը արվել են կրոնական աղանդի մեխանիզմով, ընդ որում օգտագործելով բազում աղանդավորների իր հանդեպ անձնական անվերապահ, անքննելի պաշտամունք հաստատելու ուղղությամբ, բոլոր քայլերը արվել են արտաքին վստահելիություն ձեռք բերելու ուղղությամբ, միաժամանակ պետությունը թուլացնելու ուղղությամբ։ Ընդ որում շատ քայլեր, եւ կարծում եմ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների լարումը Փաշինյանի իշխանության ժամանակ պայմանավորված է նաեւ հենց դրանով։ Շատ քայլեր արվել են Ռուսաստանի թիկունքում, իմ խորին համոզմամբ ուղղակի ուղիղ գծով, սեպարատ հարաբերությունների հաստատմամբ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ եւ պայմանավորվածությունների ձեռքբերմամբ։ Եվ Մովսես Հակոբյանի ասուլիսը դա նույնպես փաստում է։ Այսինքն ես խորին համոզվածություն ունեմ, որ Փաշինյանը ուղղակի գալիս եմ այդ համոզմունքի, թուրքական գործակալ է, ադրբեջանական գործակալ է եւ որպես մոտիվացիա ծառայել է իրեն հսկայական գումար։ Ինչու է, ինչպես կարող է մարդը դրան գնալ։ Ես ունեմ մեկ այլ խորին համոզմունք, որ Փաշինյանը սոցիոպատ է։ Իսկ սոցիոպատը դա հոգեկան հիվանդության տեսակ է, որը բնորոշվում է մի քանի շատ հետաքրքիր գծերով։ Անընդհատ փառքի տենչանք, գումարի սարսափելի պաշտամունք, որևէ մեկի ցավի, որևէ մեկին նվիրվածության բացառում, նվիրվածություն 1 կամ 2 հոգու, եւ գիտենք թե ովքեր են այդ 1 կամ 2 հոգին, մեկը Էրատոն է, մյուսը կարծում եմ ընտանիքն է իր հավաքական այսպես, թեև իր նվիրվածությանը իր ընտանիքին, չգիտեմ որքանով կարելի է հավատալ, ամեն դեպքում կարծում եմ, որ թերևս նվիրված է այդ 2 միավորների։ Եվ մարդկանց անverջ անընդհատ խաբելու կարողություն, խարիզմատիկ կարողություն, թեև սա խարիզմատիկ չէ, բայց ունի մագնիսացնելու, հիպնոսացնելու բան։ Եվ ծայրահեղ անսկզբունքայնություն ու կաշառելիություն, որովհետև կարևորը սեփական անձն է։ Ես նաև ուզում եմ համեմատել այս մարդուն մի անվան հետ, որը կարող է այսպես առաջին պահին լուրջ չընկալվել Հիտլերի հետ։ Եթե նայենք, Հիտլերը ուներ շատ լուրջ ձգողականություն իր զանգվածների նկատմամբ, մագնիսացրել, հիպնոսացրել էր Գերմանիայի գրեթե ողջ բնակչությանը, լվացել էր սարսափելիորեն ուղեղները, ձեռք էր բերել աննկարագրելի վստահություն, բայց ի տարբերություն սրա Հիտլերը հայրենասեր հանցագործ եւ ճիվաղ էր։ Այսինքն ինքը կարծում էր, թե ինքը լավ է անում իր հայրենիքին եւ չնայած դրան ոչնչացնում էր սեփական հայրենիքը։ Ոչնչացնում էր այն պատերազմներով եւ այն անմարդկային բարբարոսություններով, որը անում էր եւ ոչնչացնում էր նաեւ սեփական քաղաքացիներին։ 6 միլիոն սեփական քաղաքացի հрьяաների ոչնչացրեց Հիտլերը, ենթարկեց ցեղասպանության։ Եվ մինչև վերջին պահը Հիտլերը հավատում էր, որ ինքը ճիշտ է։ Եվ երբ ինքը սատկեց, մարդիկ արդեն նոր Գերմանիան սկսեց հասկանալ եւ ուշքի գալ թե ինչ է կատարվել, բայց Գերմանիա արդեն գոյություն չուներ։ Մենք եւ Հիտլերը դասական սոցիոպատի օրինակ էր։ Մենք այստեղ գործ ունենք այդպիսի մոդելով մի մարդու հետ, որի տրամաբանությունը եւ մոտիվները անհասանելի եւ անհասկանալի են սովորական շարքային մարդկանց եւ անգամ ոչ սովորական կամ ոչ շարքային մարդկանց, որովհետեւ մարդու էության, մարդու ուղեղում անչափ դժվար է տեղավորվում, որ կարող է մարդը օրինակ գումարով վաճառել հայրենիք հազարավոր եւ տասնյակ հազարավոր մարդկանց դժբախտության եւ կյանքի կորստության պատճառ դառնալ, հայրենազրկման գաղթի պատճառ դառնալ եւ դա անել զուտ շահադիտական նկատառումներով։ Բայց ասեմ մի բան, այդ ահռելի եղեռնից հետո, որը գործվեց հայության եւ Հայաստանի հանդեպ, հաջորդ օրը մենք տեսանք իր լայվերը, որոնցում միայն մի բան էր արվում։ Ամեն կերպ փորձ էր կատարվում մաքրել ինքն իրեն, փրկել կաշին եւ ժողովրդի աչքում լավը երևալ։ Ընդ որում դրանցից մեկում ակնհայտորեն կամ հարբած էր, կամ գտնվում էր թմրանյութերի ազդեցության տակ, ակնհայտ է եւ դա բոլորն են խոսում, այնպես չի որ ես հիմա այսպես ասում եմ։ Եվ երկրորդ հերթին ժպիտները հիշում եք, կիսաժպիտները, հանգիստ խոսքը եւ հիմա էլ խոսում է ապագայի մասին։ Սա վկայում է այն մասին, որ Տեր-Պետրոսյանական այն թեզն է նաեւ գործել որպես գաղափարական հիմք,
որ Արցախը բեռ է, ընդհանրապես կոնֆլիկտը բեռ է, տարածքները բեռ են ազատագրված, որոնք Արցախի եւ Հայաստանի մաս են, եւ պետք է դրանցից ազատվել եւ դրանից հետո շարժվել առաջ կառուցելու երջանիկ եւ ապահով Հայաստան։ Ոչինչ, որ հիմա թշնամին զգալով մեր բանակի զրոյականությունը այլևս, որովհետեւ բանակ գոյություն չունի անգամ Հայաստանի Հանրապետություն, ողջ հասարակությունը պարալիզացված է եւ շոկի մեջ է, պետական ապարատը պարալիզացված է, վայելում է զրո վստահություն, եւ թշնամին նախապատրաստում է պատերազմի հաջորդ փուլին իրենց դարավոր երազանքը իրականացնել վերցնել Զանգեզուրը։ Հաջորդ փուլի մասին հարց ունեմ ձեզ, պարոն Մարտիրոսյան, այո, Մովսես Հակոբյանի ասուլիսը, չգիտեմ սենսացիա էր թե չէ, բայց ձեր խոսքերի մեջ մի շարք սենսացիաներ կային, մասնավորապես դուք փաստորեն հայտարարեցիք քիչ առաջ, որ Նիկոլ Փաշինյանը ադրբեջանա-թուրքական հատուկ ծառայությունների ներկայացուցիչ է եւ այս ամենը այո, հավատում եք դրան։ Եվ նաև իր իշխանության գալը եւ մինչեւ հողերի հանձնումը դա թուրքական հատուկ ծառայությունների պլան էր, հա, այսպես նախագիծ էր, որին գլխավոր դերակատարից մեկն է։ Ես որևէ փաստ չունեմ, ես այդ չեմ ասում որպես փաստ։ Ձեր կարծիքով։ Դա իմ խորին համոզմունքն է, որին ես գալիս եմ լուրջ վերլուծությունների արդյունքում եւ ամենատարբեր սցենարներ մտածելու, վերցանելու, վերլուծելու։ Ովքեր են նրա գործընկերները։ Մեկը ասացիք Աննա Հակոբյանը։ Արդյոք ես արդեն կռահում եմ իմ հաջորդ հարցի պատասխանը, նույն Մովսես Հակոբյանն ասաց, նաև նկարագրեց այն դրվագը, երբ որ ուրեմն բունկերում Սամվել Բաբայանը ներկայացնում էր Աննա Հակոբյանին ճակատամարտի քարտեզը, հա, այսպես ասած, գերգաղտնի ինֆորմացիա։ Այսինքն ձեր արդեն կռահում եմ ձեր հարցի պատասխանը, թե ինչու էր Աննա Հակոբյանը գտնվում այնտեղ, այնուամենայնիվ ուզում եմ լսել ձեզանից։ Ես խորին համոզմունք ունեմ եւ կարծում եմ այստեղ արձագույն տրամաբանության խնդիր է, որ Աննա Հակոբյանը այնտեղ չէր, որովհետեւ շատ հետաքրքրասեր կին է։ Եվ այնտեղ չէր, որովհետեւ քիթը խոթում է ամեն ինչի մեջ եւ ուղղակի սա հերթական քիթ խոթելն է։ Աննա Հակոբյանը իմ խորին համոզմամբ եւ ակնհայտորեն այնտեղ եղել է, որպեսզի վերահսկի ողջ օպերացիաները, որպեսզի իր ամուսնուն տվյալներ տա, որովհետեւ ամենայն հավանականությամբ վստահ չեն եղել, որ դավաճանական հրամանները կատարվելու են անշեղորեն։ Որպեսզի ինքը ուղղակի ծառայի որպես իր ամուսնու ականջներ, աչքեր եւ ձեռք, բռունցք, բազուկ, որը եւ ինքը ամենայն հավանականությամբ կատարել է։ Եվ Մովսես Հակոբյանին այսպես մեկուսացնելը այն բանի արդյունքում, երբ Մովսես Հակոբյանը Աննա Հակոբյանին սպահանջել է լքել այդ խիստ բարձր գաղտնիություն եւ կարեւորություն ունեցող տարածքը եւ այդ տեղեկատվությանը չտիրապետել, արժանացել է վարչապետի անձնական հանձնարարությանը Հակոբյանին մեկուսացնել։ Սա նշանակում է, որ անընդհատ վախ են ունեցել, որ իրենց դավաճանական պլանը կարող է եւ տապալվել։ Եվ այդ պատճառով վերահսկողություն է իրականացրել եւ դա պատմում է այն ինչ Հակոբյանն է պատմում, իսկ ով գիտի թե ինչեր է արել Աննա Հակոբյանը այդ տարածքում օպերատիվ շտաբում կառավարման պատերազմի ինչպիսի հրամաններ ինքն է արձակել, որովհետեւ եթե մարդը, որը ունի որևէ պետական պաշտոն, որը ունի որևէ անվտանգային, այսպես clearance է կոչվում անգլերենում, գիտեք, անվտանգային մուտք դեպի տեղեկատվություն, դեպի հասանելիություն չունի, որը ուղղակի քաղաքացիական անձ է եւ ընդամենը ամուսնացած է մեկի հետ, որը պետության ղեկավարն է եւ ընդամենը նրա հետ կիսում է անկողին։ Եթե այդ մարդը չունենալով այդ ամենը գնում, մտնում, խցկվում է գերգաղտնի, գերկարևոր կետ եւ բրիֆինգ է ստանում, առնվազն բրիֆինգ է ստանում։ Մենք մնացած բաները չգիտենք թե ինչեր է արել նաև, որովհետև մյուսները չեն խոսում։ Ինչ կարող է դա նշանակել։ Եվ որ դեպքերում է դա արվում, քանի այդպիսի պատերազմ է հայտնի, երբ պատերազմող երկրի ղեկավարի կինը գնում է զինվորականների մեջ, նստում է եւ սկսում է հստակ հետևել եւ հստակ բրիֆինգներ ստանալ։ Այնինչ արել է Սամվել Բաբայանը, դա բրիֆինգ է, ըստ էության։ Այսինքն մանրամասն զեկուցագիր։ Զեկուցում։ Այստեղ շատ լուրջ խնդիր կա, եւ սա նույնպես ցուցիչ է այն բանի, որ իմ համոզմունքի, որ տեղի է ունեցել պետական ազգային պատմական մասշտաբների դավաճանություն, որում իմիջիայլոց ես ուզում եմ ասել հարցեր են ծագում, սա նույնպես ուզում եմ անդրադառնալ, շատերը հարցնում են գրաված ձեր կարծիքով, բացի այո, հենց դա է ուզում ասել Փաշինյանից եւ Տիկնոջից։
ձեր տեսության համաձայն։ Նրանք, ովքեր ի պաշտոնե կարող էին մասնակից լինել կամ մասնակցել են ի պաշտոնե, դա գլխավոր շտաբի պետն է, Օնիկ Գասպարյանը, դա պաշտպանության նախարարն է Դավիթ Տոնոյանը եւ մնացած պաշտոնյաները, որոնք եղել են, որոնք համագործակցել են, տեսել են եւ լռել են։ Հիմա ես հավատում եմ եւ կարծում եմ, որ տեղի ունեցել հետեւյալը, ըստ իմ վերլուծության եւ տրամաբանության, շատ པարզ տրամաբանություն է։ Եթե դու գալիս ես իշխանության, ինչպես Նիկոլ Փաշինյանը, եւ սկսում ես բղավել, որ բանակը թալանվել է անխղճորեն, անընդհատ, շատ երկար տարիներ, եւ գողացել են գեներալները, զինվորականները գրփել են, գողացել են, թալանել են, ապրիլյան պատերազմը վաճառված էր, եւ նույնպես տեղի է ունեցել բանակի թալան, որի արդյունքում ապրիլյան պատերազմում կորուստ ենք ունեցել։ Եթե դու այդ ամենը հայտարարում ես եւ չես ձերբակալում գեթ 1 զինվորական, գեթ 1 պաշտոնյա, եթե դու դրանցում մեղադրվող մի շարք պաշտոնյաների պաշտոնները բարձրացնում ես, այստեղ հարց է առաջանում, ինչ է տեղի ունեցել, եւ նրանք դառնում են քեզ հավատարիմ, լինելով հավատարիմ ծառայած նախկին ռեժիմին։ Ուրեմն ինչ կարելի է ենթադրել, միայն մի ենթադրություն է այստեղ մնում անել, որ մարդը ամենայն հավանականությամբ կանչել է այդ մարդկանց, իրենց առջև դրել է դոսիեները եւ ասել է, այ գիտեմ, սա է կարել, սա է կարել, սա է կարել, սրա համար դուք բանտ եք գնալու եւ ձեր իմիջը եւ կերպարը կործանվելու է առհավետ։ Ես ձեզ ընտրություն եմ առաջարկում աշխատել ինձ հետ, ենթարկվել իմ հրամաններին եւ կատարել այն ամենը, ինչ ես ձեզ կհանձնարարեմ եւ ունենալ պաշտոնների բարձրացումներ եւ օգտվել բարիքներից եւ նաեւ հետագայում միգուցե իմ կարծիքով ամենայն հավանականությամբ Ալիևից կամ Թուրքիայից ստացած իր գումարից բաժին է հանել նաեւ նրանց, որովհետեւ այն նվիրվածությունը եւ լռությունը, որը մենք տեսանք այս բանակի կազմից, որտեղ մենք տեսանք ղեկավար կազմից, որտեղ մենք տեսանք, որ ողջ պաշտոնական տեղեկատվությունը եւ այդ մասին հայտնեց Մովսես Հակոբյանը նույնպես, ըստ էության 100%-ով եղել է սուտ։ Եվ եթե դու տալիս ես սուտ եւ կեղծ տեղեկատվություն, այստեղ ոչ թե Մունետիկն է մեղավոր, օրինակ Արծրուն Հովանիսյանը, կամ ոչ միայն Մունետիկն է մեղավոր, այլ մեղավոր է տեղեկատվություն տվողը, այսինքն տվյալը գեներացնողը, եւ այստեղ կա դավադրության էլեմենտ, շատ պարզ էլեմենտ։ Եվ ովքեր են տվել այդ հրամանները։ Ինչու հանկարծ երկու շատ մաքուր հրամանատարներ, որոնցից մեկը խոշոր հրամանատար Ջալալ Հարությունյանը եւ մյուսը տեղային մասշտաբի հրամանատար Վահան Բադասյանը փորձ արվեց երկուսին էլ լիկվիդացնել, ոչնչացնել։ Վահագն Ասատրյանը, որին ազգային հերոսի կոչում տվեցին հետմահու, ինչ հանգամանքներում է մահացել, ես չգիտեմ, բայց ակնհայտ է, որ թշնամին հայկական բանակի հրամկազմի այն մարդկանց, ովքեր շատ ազգային եւ նվիրված եւ անկաշառ բնույթ ունեին, վերացնելու փորձեր արել է եւ շատերին վերացրել է։ Ինչպես շատերը խոսում են Հայաստանում դա շատ տարածված է, ըստ ինչպես ընդունված է ասել օդում կախված լուրերի, Ղարաբաղ Տելեկոմի ողջ տվյալների բազան փոխանցված է եղել Ադրբեջանին։ Ով է դա արել, եթե դա տեղի է ունեցել։ Ուր են պատժվածները, ովքեր են պատասխանատու։ Ասացին, որ մի պահ այսպես աղմուկ բարդացավ, որ ձերբակալություններ եւ այլն, հետո փակվեց թեման։ Իսկ դա նշանակում է, որ հերախոսներով կարողացել են տեղորոշել, թե որ հրամանատարը, որ զինվորը որտեղ է գտնվում, որովհետեւ եթե ունես բազան, ունես համար եւ դրան ամրակցված անուն եւ հետեւաբար ձայն ազդանշանից, բջջային ազդանշանից դու հեշտորեն կարող ես տեղորոշել մարդուն։ Ինչով էր զբաղված Արցախի խեղկատակ Արայիկ Հարությունյանը։ Ինչով էր նա զբաղված, ես ուզում եմ հարցնել։ Ինչու անկեղծ չէր ժողովրդի հետ։ Ինչու էր կիսատ բաներ խոսում։ Ինչու Շուշիի հանձնումից 1-2 օր առաջ տարհանվեց տարերայնորեն Ստեփանակերտը, որը ստեղծեց հավելյալ խուճապ։ Ուզում եմ մեկ այլ բան հարցնել։ Երեք հանձնվեցին 7 գյուղերը Ասկերանի եւ Աղդամի, որոնք պարզվում է մտնում էին Աղդամի, այսպես խորհրդային շրջանի մեջ։ Ինչու դրանք հանձնվեցին 1 օրում։ Ինչու մարդկանց դրվեց այդ վիճակի մեջ։ Ինչու կոնկրետ գոնե այդ գյուղերի մասով Հայաստանի ղեկավարի պաշտոնը զավթած Ջիվաղը չբանակցեց, կռիվ չտվեց եւ անգամ չվիճարկեց դա իրենից ինչ ուզեցին ինքը հանձնեց։ Ինչու։ Այստեղ հարցեր կան, որովհետեւ ակնհայտորեն եւ 100%-ով իմ խորին համոզմամբ գտնվում է Իլհամ Ալիևի եւ թուրքական իշխանությունների կամ հատուկ ծառայությունների գրպանում եւ կատարում է յուրաքանչյուր հանձնարարություն։
Եվ հիմա կարճած է պաշտոնին ոչ միայն սեփական անվտանգության համար, որտեղ վախենում է ինքն իր համար, իր կյանքի համար կամ անվտանգության համար, չգիտեմ ինչի համար է վախենում։ Եվ փաստ է որ վախենում է։ Այլև ակնհայտորեն որպեսզի բոլոր պլանները իրականացնի, բայց մոռանում է մի բան։ Եվ այստեղ երկար թեմա կա, թե ինչպես ռուսները մտան Արցախ այդ պահին, որովհետև հասկացան, որ Շուշիի հանձնումից հետո, որը չեմ կարծում, թե մտնում էր ռուսների պլանների մեջ, ընդ որում դա ակնհայտ երևում է նախագահ Պուտինի հայտարարություններից, որ ռուսները ուզում էին գոնե Շուշիի հանդեպ վերահսկողությունը պահել հայկական կողմում, որպեսզի առավել մեծ լծակներ ունենային Ադրբեջանի հանդեպ, մինչդեռ հիմա այդպիսի լծակներ չունեն, ունեն միայն Հայաստանի հանդեպ, եւ այս ամբողջ կոնտեքստը տանում է նրան, որ տեղի ունեցել բոլոր պահանջների թուրքական եւ ադրբեջանական կողմի բավարարում եւ տեղի է ունենալու եւ հիմա մնում է որպեսզի process-ներն ավարտի։ Ընդ որում մենք ակնհայտորեն տեսնում ենք մամուլից, որ թուրքական զինուժը նախ տեղափոխվում է Արցախ եւ երկրորդ հերթին կուտակվում է Իգդիրում եւ հայկական ողջ սահմանի երկայնքով, որը խաղ ու պարզ չէ, որը նշանակում է, որ իրենք առնվազն պլանավորում են լուրջ հարձակում Զանգեզուրի ուղղությամբ եւ ակնհայտորեն Երևանի ուղղությամբ։ Դա հնարավոր կլինի կանխել թե ոչ, ես չգիտեմ, հուսամ որ այո, հուսամ որ քաղաքական process-ները այդ թվում նաև ոչ միայն Ռուսաստանի կողմից, այլև արևմուտքի շահագրգիռ երկրների, հատկապես Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների կկասեցնի այդպիսի հարձակումը, որովհետեւ քանի դեռ Հայաստանում պարոն Մարտիրոսյան ձեր հաջորդ միտքը կամ ինչ կա ձեր մտքում նաև համադրելով Նիկոլ Փաշինյանի 6-ամսյա ծրագրի հետ, արդյոք դուք նաև այդպիսի մտքեր ունեք, որ հաջորդը հանձնվելու է, ասենք, Սյունիքը կամ եւ այլ, ըստ ձեր տեսության։ Ես կարծում եմ այո, որովհետեւ հիմա դա աստեղային ժամ է Թուրքիայի եւ Ադրբեջանի համար, դա անչափ ձեռնտու պահ է, չկա հայկական բանակ, տեխնիկան ոչնչացված է, կա ծայրահեղ բարոյալքում, կա հիասթափություն եւ հուսահատություն հայկական զինված ուժերում, կան լրջագույն կասկածներ զինվորական ղեկավարության նկատմամբ, այդ նույն զինվորական ղեկավարությունը մնում է իշխանություն, հանձնած լինելով երկիրը եւ եթե դավաճանություն արածել չլինի, դա անպատկերացնելի բան է, որ անմիջապես հաջորդ օրը չեն ինքնագնդակահարվում, այսինքն չեն ինքնասպան լինում ռազմական ղեկավարները, որոնք տանուլ են տվել պատերազմ եւ հայրենիք, այսինքն անպատիվներ են, իսկ պաշտոնին մնում են ոչ թե պաշտոնի համար, այլ ինչ որ առաքելությամբ ակնհայտորեն, որովհետև գոնե կթողնեին եւ կփախնեին երկրից, որպեսզի այլևս ոչ մեկի երեսը չտեսնեին։ Յուրաքանչյուր, գիտեք, Ճապոնիայում սովորական սամուրայները, որոնք բարձրադաս, բարձրակարգ մարտիկներ էին, եթե կրում էին պարտություն, ինքնասպան էին լինում, այդ խարակիրի երևույթը դա հենց սամուրայներից է գալիս եւ սամուրայներին է հատուկ։ Եվ իրենք իրենց պատվի համար դա անում էին, սովորական զինվորը դա անում էր, եւ այսօր էլ Ճապոնիայում այդ տրադիցիան կա, այսինքն մենք դա տեսել ենք 20-րդ դարում, եւ շատ երկրներում կա։ Միհրդատ Եվպատորը Տիգրան Մեծի բարեկամը եւ դաշնակիցը Պոնտոսի թագավոր, երբ պարտություն կրեց եւ թշնամին եկավ իր ետևից, սուրը խրեց գետնի մեջ եւ ինքը նետվեց իր սեփական սրի վրա, որպիսի ամոթալի պարտության ենթարկված թագավոր չլինի։ Մենք ունենք իրավիճակ, երբ մարդիկ, որոնց ժողովուրդը մեղադրում է բացահայտ պետական դավաճանության մեջ, որոնք ակնհայտորեն եւ ամենայն հավանականությամբ գործել են փողով, այսինքն ամենակեղտոտ տեսակի պետական դավաճանություն, հիմնված այն գաղափարներով, որոնք նաեւ Նիկոլ Փաշինյանը տարիներ շարունակ արտահայտել է թե իր երկրի հակառակ կողմը գրքում եւ թե իր բազում հոդվածներում հայկական ժամանակի, դա էլ գաղափարական հիմքն է դրա, այսինքն մոտիվացված դրանով մնում են իշխանության։ Եվ այո, ես համոզված եմ, որ եթե աշխարհաքաղաքական դասավորությունը լինի այնպես, որ Թուրքիան կարողանա իրագործել իր այդ պլանը անպայմանորեն իրագործվելու է։ Եվ քանի դեռ կա այս իշխանությունը, քանի դեռ հայ ժողովուրդը մտածում է, թե եթե սա չլինի, ով լինի, հանկարծ նախկինները չլինեն, այն դեպքում երբ նախկինները չեն գալու։ Ամենայն հավանականությամբ չեն գալու, եւ ես ձեզ մի ուրիշ շատ անկեղծ բան ասեմ, ես եղել եմ ամենախիստ պայքարողներից մեկը նախկինների դեմ, դա բոլորը գիտեն, ովքեր ինձ գիտեն, դա բոլորը գիտեն, եւ դա եղել է բոլորի աչքի առաջ։ Բայց նախկինները փաստացիորեն կեղտոտված չեն նրանով, ինչով կեղտոտված է Փաշինյանը։ Հետևաբար համար 1 խնդիրը պետք է լինի Փաշինյանի հեռանալը, ոչ թե մտահոգվել է նախկինները կգան, թե ոչ։ Եվ պետք է անել ամեն բան, որպեսզի նախկինները չվերադառնան։ Պետք է անել ամեն բան, բայց նախ եւ առաջ պետք է հեռացնել Փաշինյանին։ Եթե դու թողնում ես մեկին, որի ձեռքերը արդեն
պատկերավոր ասած արյան մեջ են, հազարների արյան մեջ են, որի ձեռքերը պղծորեն հանձնել են հայրենիք, դու չես կարող ուղղակի դրա բարոյական իրավունքը չունես հանդուրժել դա։ Եվ այստեղ ուղեղի խնդիր է առաջ գալիս։ Արդյոք մենք ունենք ուղեղ, որ մտածում ենք նա չգնա, որ վատը չգա, այսինքն վատթարագույնի եւ վատի մեջ մենք ընտրում ենք ամենավատթարագույնը, որովհետեւ վախենում ենք վատերի վերադարձից։ Հասկանալի է։ Կարծում եմ դա մեկ այլ զրույցի թեմա է, այսինքն երկար թեմա է, որ պետք է բացել, մասնավորապես շատ հարցեր են հնչում, եթե Փաշինյանը չէ ով, անուններ տվեք, նախկինների վերադարձի, այո, բայց դա երկար զրուցելու թեմա է, պարոն Մարտիրոսյան, միգուցե ես մեկ նախադասությամբ արձագանքեմ, խնդրեմ։ Եթե Փաշինյանը ոչ, ապա ով, թեկուզ իմ կատուն, գիտեք, թեկուզ դուք, թեկուզ ձեր հարևանը, ինչ տարբերություն ով, հիմա անհրաժեշտ է պետական հանցագործության մեջ մեղադրվող ազգային դավաճանին հեռացնել պաշտոնից, որպեսզի ինքը հեռանա, որպեսզի նոր որոշենք, թե ով է գալու։ Երբ մարդիկ դուրս էին գալիս Սերժ Սարգսյանին հեռացնելու, որևէ մեկը չէր երազում, որ պիտի գա այս ճիվաղը իշխանության։ Բայց սատարեցինք իրեն, որովհետև չկար այլ մեկը։ Բայց հիմա դաշտը ըստ էության բավական բաց է։ Եվ ժողովուրդը ում կընտրի, նաև թող լինի, բայց այդ ընթացքում բազում տարբերակներ են հնչել։ Երկրի միակ լեգիտիմ ղեկավարը այսօր դա Հայաստանի Հանրապետության նախագահն է։ Որքան էլ սիրենք նրան, չսիրեն մարդիկ, որքան էլ նախնական լեգիտիմության խնդիրներ տեսնեն ոմանք, որքան չտեսնեն, կարևոր չէ։ Այս պահին ունի բացառիկ լեգիտիմություն եւ կարող է ինքը ստանձնել անցումային ղեկավարի պարտականությունները, կարող է կազմվել հայրենիքի փրկության կոմիտե, որի նախադեպը մենք ունենք, եւ կարելի է այդ մոդելով կառավարել եւ գնալ ընտրությունների եւ մեխանիզմը ուղղակի մարդիկ չեն պատկերացնում, այսինքն ինչ է պետք, եթե վարչապետը հրաժարական է տալիս, ազգային ժողովը նշանակում է ժամանակավոր հրաժարական կամ ձերբակալվում է, ես կարծում եմ, որ վարչապետը պետք է ձերբակալվի, չէ, պարզապես սցենարն է բացատրում, պատահել է իշխանության զավթում նաեւ, այո։ Այո, շատերը մանիպուլյացիա են անում, որ եթե Նիկոլը գնաց, գալու են, չգիտեմ, Սերժն ու Քոչարյանը։ Իրականում այդպես հնարավոր չէ, մի տարբերակ կա, եթե իրենք բերեն։ Այսինքն պետք է բացատրել մարդկանց, որ ժամանակավոր կառավարություն է նշանակում նույն ազգային ժողովի կողմից կազմավորում, որի խնդիրն է ընտրությունների կազմակերպումը։ Ես ձեզ ասեմ, սա հեղափոխական իրավիճակ է։ Սա հեղափոխական իրավիճակ է, ընդհանրապես պետք չի գնալ այն անուղեղ ճանապարհով կամ դավաճան ճանապարհով, որով գնաց Նիկոլ Փաշինյանը հեղափոխության օրերին եւ իմ եւ իր առաջին կոնֆլիկտը այն բանից հետո երբ ինքը ինձ պաշտոն էր առաջարկում իմիջիայլոց դա ասեմ եւ դրանից հետո ես գնացի իր այդ կոնֆլիկտի դա այն էր որ ինքը գնաց եւ ոչ լեգիտիմ ազգային ժողովից հանրապետական կուսակցությունից խնդրեց մանդատ երբ իրեն ժողովուրդը տվել էր մանդատ այսինքն իր գործարքը Սերժ Սարգսյանի թիմի հետ ինքը շարունակեց այդ տարբերակով որը հետո մենք իմացանք, որ գործարք է տեղի ունեցել, ամեն դեպքում այդպիսի լուրջ կասկածներ ես ունեմ։ Հիմա, եթե դու գնում ես եւ հիմա նույն իմ քայլի տականքների խմբակին ըստ էության, որը գերազանցապես բաղկացած է տականքներից եւ անպատիվ մարդկանցից, որոնք լեգիտիմությունը իսպար կորցրել են, խնդրում ես ձեւարել նոր կառավարություն, դու լեգիտիմացնում ես ապա լեգիտիմացված եւ դավաճանական կառույցը։ Դրա համար սա հրաշալի իրավիճակ է, որպեսզի ընդհանրապես հայտարարվի եւ այս հայտարարությունը շտկելու համար Հայաստանի ես դա այդ առաջարկությունը հնչեցրել եմ երրորդ հանրապետության ավարտի եւ չորրորդի հիմնման մասին եւ ասեմ որ սա ֆանտաստիկա չէ, հիմարաբանություն չէ, Ֆրանսիայում դա տեղի ունեցել 5 անգամ հանրապետության հիմնադրման օրվանից սկսած 5 անգամ հանրապետություններ են փոխվել։ Եվ հիմա սա ներկայիս հանրապետությունը Ֆրանսիայի 5-րդ հանրապետությունն է։ Եվ Հայաստանում պետք է ստեղծվի 4-րդ կամ 3-րդ նայած ինչպես ենք հաշվում հանրապետություն, որը հնարավորություն կտա հրաժարվել թե Սերժ Սարգսյանի սահմանադրությունից, որը ծառայեց Նիկոլ Փաշինյանին, թե բոլոր այն ապօրինի արդեն դարձած իշխանավորներից, որոնք իշխանություն են, եւ դա կարող է արվել ամենը Հայաստանի Հանրապետության նախագահի հովանու ներքո։ Կարելի է այդպես թե չէ։ Կարծում եմ որ չի արվի։ Մեկ այլ անձի չանձնավորենք, պարոն Մարտիրոսյան, բայց դա այլ անձ հիմա չկա ուղղակի 1 ժամ խոսում ենք, կարծում եմ առաջիկա օրերին պիտի խնդրեմ, եթե ժամանակ լինի, մեկնաբանենք նաև ներքաղաքական հնարավոր զարգացումների սցենարը, այդ թեման շատ հետաքրքիր է եւ շատ բացատրելու կարիք կա։
Եվ վերջում մի թեմայի մասին ուզում եմ ձեզ էլ ձեր կարծիքն էլ լսել, ես այս թեման սկսելու եմ շրջանառել անընդհատ, որքան հնարավորություններ կա, որտեղ հնարավորություն կա, այդ թվում նաև իմ հյուրերի հետ։ Սա խոսքը վերաբերվում է Հայաստան համահայկական հիմնադրամի ուրեմն վերջին հանգանակության պատերազմի շրջանում կատարված հանգանակությունների տնօրինման օրինականացմանը։ Մենք գիտենք 170 մոտարապես 170 միլիոն դոլար փող հավաքվեց, պատերազմը ավարտվեց ըստ էության կապիտուլյացիայով, գումարները պարզ չեն թե ինչ են անելու, այսինքն արդեն պարզ է, մի մասը փոխանցվել է ուրեմն կառավարությանը, ոչ ոք այդ գումարները չէր տալիս, եթե իմանար, չէր տալու, եթե իմանար, դա փոխանցվելու է կառավարությանը, որտեղից կարող են ֆեյքեր ֆինանսավորվել, կարող են պարգևավճարներ ֆինանսավորվել, եւ նաեւ խոսք է գնում 50 միլիոն դոլար կորցնելու մասին, չգիտեմ, ադրբեջանական հակերների եւ այլն։ Իդեպ ասեմ, իրավապաշտպան Մարինա Պողոսյանը հանդես է գալիս ելի հեռուստադիտողներ նախաձեռնությամբ, որի մասին մենք վաղը ձեզ կտեղեկացնենք, նախատեսում եմ հարցազրույց Մարինա Պողոսյանի հետ, մենք կմանրամասնենք, բոլոր նրանք, ովքեր մտահոգված են իրենց տված գումարներով եւ իսկապես ուզում են, որ այդ գումարները տեղ հասնի, օրինակ օգնենք ուղիղ զոհվածների կամ վիրավորվածների ընտանիքներին, ապա պետք է դուք հետևողական լինեք եւ կա այդպիսի նախաձեռնություն, որի մասին կասենք, մենք կօգնենք ձեզ, եթե դուք ուզում եք դա։ Պարոն Մարտիրոսյան, ձեր կարծիքով ինչ պետք է անել այս իրավիճակում, որպեսզի գոնե այդ գումարը հասնի այն մարդկանց, ովքեր որ դրա կարիքն ունեն, այլ ոչ թե կառավարության եկամուտ որպես, այո, որպես եկամուտ ոչինչ անել հնարավոր չէ, բյուջեից անգամ, բյուջեի նախագծից անգամ այս ռեժիմը չի հանել իրենց պարգևավճարների մասին կետը, երբ եւ այդ գումարները չեն թողել բյուջեում, երբ կան գրեթե 100,000, եթե ոչ ավելի ամենայն հավանականությամբ ներքին տեղահանվածներ կամ փախստականներ, որոնք ոչ տուն ունեն, ոչ ապրուստի միջոց ունեն, ոչ հող ունեն, ոչինչ չունեն, ոչինչ ուղակի չունեն։ Մենք տեսնում ենք, որ այս կառավարության պարագլուխներից մեկը Արայք Հարությունյանը, կրթության, գիտության, մշակույթի եւ այլ չնախարարը գնացել է թատրոն, Սունդուկյանի անվան թատրոն, կարծեմ, եւ նայում է ջերմային համակարգն է ստուգում, որ թատրոն, այսինքն մարդիկ պատրաստում են թատերական կյանքի երկիրը, ոչ թե ծայրահեղ, ծանրագույն տնտեսական իրավիճակի։ Եվ մարդիկ անտուն են, ձմեռ է, սա աղետ է, սա տիպիկ ցեղասպանություն է, ընդ որում նախկին ցեղասպանությունից շատ ավելի վատ, այսինքն 15 թվականի ցեղասպանությունից ավելի վատ հետևանքներով եւ ծավալներով, ինչի համար, որտեվ այո, 1.5 միլիոն հայ չի մահացել, այդքան տարածք չենք կորցրել, բայց 3 միլիոն հայ հայտնվել է երկրից արտագաղթելու, հետեւաբար որպես հայ սերունդների ժամանակի ընթացքում ձուլվելու եւ ճակերտների մեջ մահանալու վտանգի առջեւ, հայրենիքի վերջին ծվենն է սա, 15 թվականին մենք ունեինք այս ծվենը գոնե, որում կյանք հաստատեցինք։ Հիմա եթե սա էլ կորցնենք, մենք ոչինչ այլևս չունենք։ Հետևաբար սա եւ ունենք ճիշտ հետ ցեղասպանական վիճակը, երբ էջմիածնում պատերի տակ հազարավոր տասնյակ հազարավոր որբեր եւ գաղթականներ էին եւ հիվանդություններ էին եւ սովեր եւ անտունություններ եւ այդ պայմանները հիմա ստեղծվելու են Հայաստանում եւ դա դեռ մենք չենք գիտակցում, որովհետեւ այս ամենը շատ թարմ է, դեռ process-ները ընթանում են։ Եվ այս պայմաններում այդ խղճուկ 100 քանի միլիոն դոլարը, որ ողջ սփյուռքը հավաքվեց ահռելի, այսպես մասշտաբների զոհություններով հավաքվեց, չգիտեմ, Նյու Յորքում գրեթե ամեն օր արվող մինչև կորոնավիրուսը մեկ fundraising խոշոր դիների կամ ճաշկերույթի ժամանակի չափ գումար, մեկ երեկույթի, եւ դա տրվեց եւ դա էլ կառավարությունը վերցրել է իրեն, գիտենք, որ հայտնի ՊՕԱԿ-ը ֆինանսավորում է կառավարությունից, որը վարում է հենց այդ արշավը եւ ռոպագանդիստական պայքարը հակառակորդների դեմ, որի հիմքը ըստ էության դրվել է զոհվածների ծնողների նկատմամբ, ովքեր զոհվածների ծնողների նկատմամբ, հայրենանվեր իսկապես հերոսական զինվորների նկատմամբ, ստորին եւ միջին օղակի հերոսական հրամանատարների նկատմամբ, որոնք բարձրաձայնում են այն ամեն ինչ կատարվել է, այդ թվում եւ պարզ քաղաքացիների նկատմամբ, ինչպիսին օրինակ ես եմ կամ մյուսները, հա, այդ եւ բազում մարդիկ այդ արշավը շարունակվում է, Հայաստանում գումարները
ուղղակի չեն կարող այլևս վստահվել այս ռեժիմին, քանի դեռ այս ռեժիմը կա, ես Սփյուռքում, ես էլ դուք էլ գիտենք, որ ահռելի հիասթափություն նաև այդ հիմնադրամի գումարների մասով, հետ բերել հնարավոր չէ, հույսեր չտանք մարդկանց, եւ պիտի հասկանանք, որ սա մի ռեժիմ էր, որը եկավ խաբեց, բոլորին համոզեց, որ իրենք կոռումպացված չեն, բոլորին համոզեց, որ իրենք հայրենանվեր են, բոլորին ինչ համոզեց, իրականում արեց, ինչպես բոլորս տեսնում ենք, դրա ճիշտ հակառակը։ Եվ շատ շնորհակալ եմ պարոն Մարտիրոսյան, հետ բերելու մասին չի բնական է, թեև ասում են, որ տարբերակներ կա, այնուամենայնիվ դա մասնագետները կասեն, խոսքը ավելի շատ վերահսկելու մասին է, որպեսզի այդ գումարները չծախսվեն, օրինակ ֆեյքերի վրա, չծախսվեն պարգևավճարների վրա կամ փարքինգներ վերանորոգելու։ Իսկ պարգևավճարների վրա իրենք արդեն բյուջեում նախատեսել են եւ սա էլ կարող են ավելացնել, իրենք անգամ պարգևավճարները չեն հանել։ Այո, շատ շնորհակալություն, մեր ժամանակը սպառվեց, սիրելի հայրենակիցներ, իդեպ ասեմ, մենք կոշ չենք անում չօգնել, հակառակը մենք կրկնակի, եռակի, քառակի, 10 անգամ ավելի շատ պիտի օգնենք հայրենիքին, ոչ այդ ռեժիմին։ Այո, բայց ոչ ռեժիմին եւ ասեմ նախաձեռնություններ ունենք, որ բարեգործական, դրամավակ, fundraising-ներ, դրա մասին կասենք առաջիկա օրերին, բայց դրանք չեն գնալու Հայաստան հիմնադրամին։ Ոչ մի լումա եւ դες կոչ եմ անում, որ ոչ մի լումա Հայաստան հիմնադրամին չօգնեք, մինչև որ կկարգավորվի Հայաստանի ապագա իշխանությունը կգա, որը կլինի թափանցիկ, որը կլինի ազնիվ եւ որը իսկապես հայրենասեր կլինի։ Այսքանով ուզում եմ ավարտել, շնորհակալություն պարոն Մարտիրոսյան, մենք կհանդիպենք առայժմ։